2021 թվականի հունվար մարտ ամիսներին 2020 թվականի նույն ժամանակահատվածի հետ համեմատ Հայաստանում տնտեսական ակտիվության ցուցանիշը նվազել է 2%-ով, իսկ 2020 թվականին 2019 թվականի համեմատ աճել էր 4%-ով։ Ըստ վիճակագրական կոմիտեի տվյալների, տնտեսական ակտիվության ցուցանիշի անկմանը նպաստել է արդյունաբերական արտադրանքի առևտրի շրջանառության և բնակչությանը մատուցված ծառայությունների ցուցանիշների նվազումը։ Այս ընթացքում աճը արձանագրվել միայն շինարարության ոլորտում 4.7%-ով։ Մնացած ոլորտներում պատկերը հետևյալն է. Գյուղատնտեսական համախառն արտադրանքից ավալը այս տարվա հունվար-մարտին նվազել է 1%-ով նախորդ տարվա նույն ժամանակի համեմատ, արդյունաբերական արտադրանքից ավալը նվազել է 3.9%-ով, էլեկտրաէներգիայի արտադրության ավալը 1.4%-ով, առևտրի շրջանառությունը 5.6%-ով, իսկ բնակչության մատուցված ծառայությունների ավալը 8.1%-ով։ Այսպիսով արդյունաբերության համախառն արտադրանքի ծավալը կազմել է 470.411.000 դրամ, առևտրի շրջանառությունը 664.773.000 դրամ, ծառայությունների ծավալը 403.979.000 դրամ, իսկ շինարարության ծավալը 48.778.000 դրամ։ 2021 թվականի հունվար-մարտին սպառողական գների ինդեքսը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ աճել է 5.2%-ով, արդյունաբերական արտադրանքի գների ինդեքսը 7.1%-ով։ Արևածաղկի բուսական յուղի միջին գինը 2021 թվականի մարտին 20 թվականի համեմատ կազմել է 62.2%, շաքարի և շաքարավազի ապրանքախմբում 40.9%, կաթնամթերք, պանիր և ձու ապրանքախմբում 16.5%, ձվի գինը աճել է 78.2%-ով։ Հացաբուլկեղենի և ձավարեղենի ապրանքախմբում էլ գրանցվել է 9.4% գնաճ։ Հայաստանից արտահանումը հունվար-մարտին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 3.4%-ով։ 2021 թվականին Հայաստան ներմուծումը հունվար-մարտին 2020 թվականի նույն ժամանակի համեմատ ցուցանիշը նվազել է 8.7%-ով։ Դրամի փոխարժեքը ԱՄՆ դոլարի նկատմամբ 2021 թվականի հունվար-մարտին եղել է 524.14, իսկ 2020 թվականի հունվար-մարտին փոխարժեքը կազմել է 482.32 դրամ։ Տնտեսագետների գնահատականներով Հայաստանում արձանագրվել է 5.8%-անոց գնաճ։ Համեմատության համար նշենք, որ Հարևան Վրաստանում այն կազմում է 2.8%, իսկ զարգացած երկրներում գնաճը չի հատել 1.1-ից 1.4%-անոց շեմը։